Հրաժարվելն է այն բոլոր հիմքերից, որոնք որ շրջանառության մեջ են դրված, կամ ասում են սեղանի վրա դրված է, որտեղ լիովին ուղղակի աղավաղվում է Արցախի հարցը, այն է Արցախի արդար պայքարը, լինի դա Ադրբեջանի լծի դեմ, լինի դա ժողովրդավարական բարեփոխումների համար, և դրա դեմը բերվում են բոլորովին այլ և իրականության հետ առնչություն չունեցող գործոններ։ Երկրորդը, դա տպավորությունը, որ մենք ստացել ենք, այն է, որ կարծես թե անմիջական կամ անուղղակի կամ ինչ-որ ձևերով ուզում են ընտելացնել, չասեմ ով, չասեմ ինչպես, բայց ընտելացնեն Հայաստանի և Արցախի հասարակությանը այդ տարածքների միջոցով հարցի լուծման պես դրական արդյունքներ, այսինքն հստակեցնենք, որ մենք ինքներս չունենք այդպիսի ակնկալիք, լինի դա 1 շրջան, լինի դա 7 շրջան, որոնք որ երբևէ չեն պատկանել Ադրբեջանի, նորից բռնակցել Ադրբեջանին ճիշտ այնպես, ինչպես բոլշևիկյան Ռուսաստան և քեմալիստական Թուրքիան է արել, Աթաթուրքն է արել, մենք գիտում ենք, որ դա ամենասխալ քաղաքականությունն է առնվազն այս ժամանակ։ Մյուսը նաև, որ կարծես թե պահանջը Արցախի վերադարձի այս բանակցային գործընթաց, վերջերս ուղղակի պես տողատակելում է հայտնվում և Հայաստանը պնդում է, որ պետք է գործիքները դրվեն և մեխանիզմները, որով պետք է հաստատվի, թե ով է սկսել առաջինը կամ սկսում է առաջինը այդ ռեժիմի խախտումը, իսկ Ադրբեջանը պնդում է, որ ուղղակի պետք է լուծվի խնդիրը իրեն նորից բռնակցելով այն տարածքները, որոնք չեն պատկանում։ Եվ այստեղ ես պետք է հստակեցնեմ, որ մենք ուղղակի պահանջում ենք, որ իշխանությունները ոչ թե պահանջեն, այլ վերադարձնեն, անեն ամեն ինչ, որ Արցախը վերադառնա, ոչ թե վերադառնա, միջև դառնա այդ գործընթացի լիարժեք անդամը, լիարժեք կողմը։ Եվ հստակեցնեմ, որ արդեն մի քանի օր է, եթե ոչ շաբաթ, շրջանառության մեջ է դրված բավականին պահանջված մի թեզ, ես դրա կողմնակիցն եմ, առան, որ եթե մենք տեսնում ենք, որ իշխանությունները պատրաստ չեն կամ չեն կարողանում իրականացնել լիարժեք մեր ինքնիշխանությունը, ապա ժողովուրդը հստակ դա կանի, անշուշտ միշտ դյուրին է ավելի, որ ժողովուրդը դա անի իշխանության ղեկավարությամբ, բայց եթե իշխանությունը ինչ-ինչ պատճառներով դա չի կարողանում անել կամ սպարում է պաշարը վստահության ժողովրդի կողմից, ապա անշուշտ դա պետք է անել ժողովրդի այն սուբյեկտները, որոնք ունակ են և որոնք պատրաստ են դա անել։ Երկրորդ մասը դա միջազգային հանրությանը դիմելն է։ Միջազգային հանրությունը առնվազն ինձ համար հստակ բաժանվում է երկու ոչ հավասարության, դա մեկը Մինսկի խմբի համանախագահները և այն երկրների ղեկավարները և պարլամենտները, կառավարությունները, որոնք ներկայացվում են այդ համանախագահների կողմից, և միջազգային ինստիտուտները, և նրանք, ովքեր որ ուղղակի լրացյալ ընդունում են այս ամենը, ինչ արվում է այդ ակտիվ խմբերի կողմից։ Հիմա այստեղ հստակեցնենք, որ մեր առաջի պահանջը նա է, որ մինչ որևէ հանդիպումներ կամ բանակցություններ կայացնելը, պատասխանատվության հրավիրվի Ադրբեջանը իր բոլոր 88 թվականից սկսած գործած հանցագործությունների համար։ Մենք այդ հանցագործություններից ընդամենը հիշեցրել ենք մի քանիսը, 88-ից 91-ը դա ցեղասպանական գործողություններն են, Սումգայիթ, Բաքու, Մարաղա և այլուր, դա տերորիստական ահաբեկչական գործողություններն են ուղար գործողությունների ժամանակ, դա ավելի գրեթե 500,000 հայության դուրս բռնի տեղահանումն է Ադրբեջանից և դրանից հետո ևս 3 հանցագործություն, դա նախանշեմ, առաջինը դա
92-ի, այսինքն երկրորդն է գալիս, 92-ից 94 թվականները, հանցագործությունները, որոնք որ տեղի են ունեցել Ադրբեջանի ագրեսիայի ժամանակ, երկրորդը դա Գուրգեն Մարգարյանի սպանությունը, անարձականք թողնելը, այն է սպանություն, որը տեղի ունեցել ՆԱՏՕ-ի շրջանակներում, գործընկերություն հանուն խաղաղության շրջանակներում։ Ես պետք է հստակեցնեմ, որ ի վերջո ՆԱՏՕ-ն պետք է պատասխանատվություն կրեր այդ սպայի անվտանգությունը չապահովելու համար։ Եվ քանի որ դա տեղի ունեցել, առնվազն պետք է ՆԱՏՕ-ն որպես մարմին ևս ընդգրկվեր Ադրբեջանի պատասխանատվության կանչելու համար։ Երրորդը դա ապրիլյան այս դեպքերի, երրորդ չորրորդն է, ապրիլյան դեպքերում հերոսացումը նույնձևի ինչպես հերոսացվել է մարդասպանը Գուրգեն Մարգարյանի սպանողը, նույնձևի հերոսացվել են հայ զինվորների գլխատած ադրբեջանական այդ, չգիտեմ ինչպես ասեմ, մարդասպանը, ելի ինչպես ասեմ։ Մենք համարում ենք, որ պետք է ճանաչվի միջազգային իրավունքի տեսությունից լեգալ և լեգիտիմ Արցախի որպես հանրապետություն կայացումը և նրա որպես ժողովրդավարական պետության կառուցումը այս տարիների ընթացքում, վերջապես միայն իսլամական պետության նմանությամբ գործող Ադրբեջանը անպատժելիությունը և միջազգային հանրության բոլոր ինստիտուտների կողմից չդատապարտելը, մենք համարում ենք բավականին մեծ վտանգ, այսինքն հանցակից լինել, այսինքն միջազգային այն ինստիտուտները, որոնք չեն դատապարտում, չեն դադարեցնում, չեն կանչում հրավիրում Ադրբեջանի պատասխանատվության, նրանք ուղղակիորեն կամ անուղղակի դառնում են հանցակիցը բոլոր այդ հանցագործությունների, որոնք գործում է Ադրբեջանը մեր տարածաշրջանում։ Եվ վերջապես մենք դիմելով միջազգային այն մյուս մասի միջազգային հանրության, հստակեցնում ենք, որ շնորհակալ լինելով ցեղասպանության 15 թվականի ցեղասպանության ճանաչման համար, մենք հստակ ակնկալում ենք իրենցից ոչ միայն ճանաչում որպես այդ պատմական փաստի ընկալում և ընկալում, այլ ուղղակի կանխարգելու նոր ցեղասպանությանը, որի մասին նախազգուշացնում էին դեր միջազգային հանրության բավականին հայտնի գործիչներ 90-ական թվականներին, երբ որ ասում էին, որ Ադրբեջանի կողմից գործած բոլոր այս հանցագործությունները հիշեցնում են և սպառնալիք են հայ ժողովրդի համար, որ արդեն մեկ անգամ վերաբերել է ցեղասպանությունը, իշխանությունները չեն կարողանում կամ հրաժարվում են կամ ունակ չեն ինքնիշխանությունը Հայաստանի Հանրապետության և ժողովրդի իրացնել ամբողջ իր ծավալով, ապա դա կանի հայ ժողովրդին։